Բարև բարեկամս, քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու։ Մեզ նոր սուպերհերոսներ են հարկավոր, քեզ նման խելացի ու բարի երեխաներ, որ լրացնենք սուպերհերոսների մեր շարքերը և կարողանանք փոխել աշխարը։ Բայց նախ պետք է համոզվենք, որ դու ուզում ես դառնալ սուպերհերոս։ Ու եթե իրոք ուզում ես, ուրեմն լսիր, թե ինչ է պետք անել։ Սուպերհերոս դառնալու համար կան կարևոր պայմաններ։ Դու պիտի ծնվես այնպիսի սնունդով, որը քեզ կդարձնի առողջ ու ուժեղ։ Ավելի շատ շարժվիր, խաղա բակում, բազիր ընկերներիդ հետ գնդակով ու պարանով խաղա։ Մորանաս ամեն օր խոզանակով մաքրել ատամները և օճառով լվանալ ձեռքերդ։ Եթե այս երեք պայմանները պահես, դու կդառնաս մեր սուպեր հերոսներից մեկը։ Ու միշտ հիշիր, դու կարող ես, եթե իրոք ցանկանաս։ Բոլոր սուպեր հերոսներն էլ երեխա են եղել։ Մեծանանք առողջ։ Ողջույն, եթերում է մանկական երկիրը, ձեզ հետ է Լիլիթ Քանքանյանը։ Ինչն է կյանքում ամենից կարևոր, որ հաղթում է հեքիաթներում, իհարկե բարությունը, երբ փոքրիկները հեքիաթն են լսում, միշտ էլ անհամբեր սպասում են բարու հաղթանակին, այդպես է նաև ոզնու մուշտակը ներկայացման մեջ։ Տիկնիկային թատրոնում նախապատրաստական աշխատանքներ են։ Դերասանները, բեմադրիչն ու մյուս բոլոր աշխատակիցները պատրաստում են նոր ներկայացման։ Իմ հավը Բարուհի է։ Շատ թեթև բնավորությամբ, մի քիչ հիմարիկ։ Իմ աղվեսիկը սպասեք։ Իսկ իմ աղվեսիկը խորամանկ է, ինչպես յուրաքանչյուր հեքիաթներում։ Բայց մի րոպե, այս ներկայացումը իմ մասին է։ Ես ոզնին եմ, բարև ձեզ։ Այս ներկայացումը իմ մասին է, ես եմ այս գլխավոր հերոսը։ Ներկայացումը բեմադրվել է Դեմիս Սմիրնովի «Ոզնու մուշտակը» պիեսի հիման վրա։ Առանց մանրամասները ներկայացնելու դերասանները պատմում են, որ ինչպես բոլորի սիրելի բազմաթիվ հեքիաթներում, այնպես էլ այստեղ ուսուցանվում է ընկերասիրությունն ու հնարավորության դեպքում մյուսներին օգնության հասնելու կարևորությունը։ Իսկ այս ամենից երբեմն չափից ավելի օգտվում են հեքիաթներից մեզ հայտնի խորամանկ ու չար հերոսները։ Ներկայացումը յուրահատուկ է նրանով, որ մենք վերցրել ենք 3 նյութ, մեր ամբողջ դեկորացիան և տիկնիկները 3 նյութից են պատրաստված, փայտ, պարան և ծղոտ, բնական նյութերից, և այդ սահմանափակ նյութով մեր ներկայացման նկարիչը Եվգինեն Օնանյան հրաշալի միջավայր է ստեղծել և հետաքրքիր կերպարներ է ստեղծել տիկնիկների միջոցով։ Ներկայացումը նորություն էլ ունի, բեմում առկա բոլոր դեկորացիաներն ու տիկնիկները առանց բացառության պատրաստվել են 3 նյութից։ Տիկնիկային թատրոնում ներկայացումն առաջին անգամ հանդիսատեսին կներկայացվի նոյեմբերի 9-ին և 10-ին։ Ալիսա Մելքոնյան, Պարուր Ներսիսյան, Մանկական երկիր։ Տեղի է ունեցել Իմ Սարյանը խորագրով համահայկական մանկապատանեկան նկարչական ցուցահանդեսը, որը կազմակերպվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Հենրիկ Իգիթյանի անվան գեղագիտական ազգային կենտրոնի հետ համատեղ։ Ցուցահանդեսին ներկայացվել է 800 աշխատանք Հայաստանից, Արցախից և Սփյուռքից։ Նշենք, որ մրցույթ փառատոնի շրջանակում նախատեսված է նաև տպագրել ցուցահանդեսի պատկերագիրքը։ Պատանիերիկը 6 տարեկանից է սկսել նկարել։ Դասերի հետ համատեղելը դժվար է, բայց անում է հնարավորը, որ երկուսն էլ չտուժեն։ Նրա նկարներում գերակշռում են բնությունն ու ծովը։ Սարյան նկարել շատ եմ սիրում, իր գույները, եւ առօրյայի նկարների մեջ նույնպես օգտագործում եմ Սարյանի գույները։ Շատ եմ սիրում նրա ստվերները, որ նա օգտագործում էր այդ մուկ կապույտ եւ վառ դեղին գույները։ Նա առաջին անգամ է մասնակցում ցուցահանդեսի, որտեղ ներկայացրել է 6 նկար։ Չեմ կարող բացատրեմ իմ տպավորությունները, շատ ուրախ եի, որ մասնակցելու եմ։ Այս տարի համահայկական մանկապատանեկան նկարչական ցուցահանդեսը կրում է Իմ Սարյանը խորագիրը։ Մրցույթ փառատոնի շրջանակում նախատեսված է նաև տպագրել ցուցահանդեսի պատկերագիրքը։ Հենրիկ Իգիթյանի
անվան գեղագիտական ազգային կենտրոնի տնօրեն Լևոնի Գիթյանը վստահ է, որ այս երեխաները, եթե նույնիսկ նկարիչ չդառնան, իրենց գործընկերներից միևնույնն է կտարբերվեն։ Ես համոզված եմ ասում, մենք այսօր մանկապատենական արվեստում մրցակից չունենք։ Չունենք մրցակից, թող հասնեն մեզ, թող սովորեն, ստեղ էլ մենք ենք թելադրողը։ Ժամանակը ցույց է տալիս, որ այ երեխաները ծնված օրից արյան մեջ նստած գույնը և լույսը զգում են ներկուս։ Ցուցահանդեսին ներկայացված է 800 աշխատանք Հայաստանից, Արցախից եւ Սփյուռքից։ Star Studio նկարչական ստուդիայի ղեկավար Եվգենիա Վարդանյանը կարևորում է նման միջոցառումների կազմակերպումը։ Աշխարհը Սարյանին սիրում է, գովերգում է։ Մենք պարտավոր ենք բոլոր երեխաների մեջ Սարյանի գույները մտցնել։ Բոլորը ապրեն եւ իմանան, որ կա Սարյան։ 13-ամյա Լուիզա Վարդանյանը եւս առաջին անգամ էր մասնակցում ցուցահանդեսի։ Նա փորձել էր իր աշխատանքում յուրահատկություն մտցնել։ Փորձել եմ Սարյանի Հայաստան նկարին կառնել ճապոնական ինչ-որ դետալներ եւ ստանալ այսպիսի նկար։ Լիլիթ Քանքանյան, Արմենուհի Հովսեփյան, Հայկ Սուքյասյան, Մանկական երկիր։ Հայաստանի մայր թատրոնում նոր նախաձեռնություն է կյանքի կոչվում։ Այն դասարան ու դասական նկարագրական վերտարությամբ ուսումնառության նոր հարթակ է։ Մի քանի տասնյակ դպրոցական հնարավորություն կունենա մասնակցելու թատրոնի կազմակերպած դասընթացին։ Թատրոնում լրություն է, ինչպես ներկայացման ժամանակ, բայց այս անգամ այլ պատճառով։ 250 աշակերտ Երևանի տարբեր դպրոցներից մասնակցում են Մայր թատրոնի և կրթության նախարարության կողմից կազմակերպված դասարան պլյուս դասական ծրագրի նախընտրական փուլին։ Դպրոցում տեղեկացրել են ծրագրի մասին, ցանկացել եմ մասնակցել, որովհետև շատ եմ սիրում թատրոնը, եղել եմ մի քանի ներկայացումների, մեծ հետաքրքրություն առաջացել ու եթե իրոք հետաքրքիր լինի այս ամեն ինչին, հնարավոր է շարունակեմ հենց թատրոնի ուղությամբ։ Աշակերտները մեկ ժամվա ընթացքում պետք է գրեն շարադրություն «Իմ սիրելի թատրոնը», «Արտիստը», «Արտիստուհին» կամ էլ «Գրական հերոսը» թեմաներով, բայց այն պետք է վերաբերի բացառապես հայ արվեստին։ 60 լավագույն աշխատանքների հեղինակները հնարավորություն կունենան մասնակցելու դասընթացին։ Թատրոնի տնօրեն Վարդան Մկրտչյանն ասում է. «Ճիշտ է, ծրագիրը կարճաժամկետ է, 5 օրյա, բայց գերհագեցած է։ 5 ճյուղերը, որ մենք բաժանել ենք, ներառում են թատրոնն ամբողջությամբ. Ստեղծագործական մտքից սկսած մինչև կատարման անատոմիան, որից հետո դուք կկազմեք ձեր դասը և այդ դասը կներկայացնեք ձեր դպրոցում։ Ծրագրի կազմակերպիչների խոսքով նրանք նման մեծ արձագանքի չեն սպասել, ու քանի որ այն փորձնական էր, մարզերից դպրոցներ չեն ներգրավել, բայց հաջորդ անգամ այդ բացն էլ կլրացնեն։ Նախընտրական փուլի մեկնարկից կես ժամ հազի վերանցել, երբ մասնակիցներից մի քանիսն արդեն ավարտել էին աշխատանքը։ Գրել եմ սիրածս գրքերից մեկի, Վարդգես Պետրոսյանի «Վերջին ուսուցիչը» գրքի մասին, ունեի 2 սիրած կերպար այդ գրքում, մեկ արմենի կերպարներ, մյուսը հենց ուսուցչի կերպարը։ Բոլոր մասնակիցները հրավիրվեցին Պեպո ներկայացմանը, իսկ հաղթող 60 աշակերտները հնարավորություն կունենան դասընթացից բացի 1 տարի շարունակ անվճար ներկա գտնվել խաղացանկային բոլոր ներկայացումներին։ Մրցույթի արդյունքները պարզ կլինեն նոյեմբերի 8-ին։ Սիրան Ալեքսանյան, Վիկտորիա Խաչատրյան, Պարուր Ներսիսյան, Մանկական երկիր։ Նոյեմբերի 5-ից 9-ը Երևանում, Հայաստանի 7 մարզերում տեղի կունենա Ռոլան Մանկապատանեկան ֆիլմերի 15-րդ Հոբելյանական միջազգային փառատոնը։ Այն կազմակերպում է Հայաստանի Ռոլան Բիկով հիմնադրամը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Փառատոնի հիմնական նպատակներից մեկը փառատոնային ծրագրի ապակենտրոնացումն է։ Այս տարի իրականացվելու է Վիշեգրադ Հայաստան և Վրաստան միջմշակութային երկխոսության նոր մոտեցումներ հատուկ ծրագիրը։ Փառատոնի գործընկերներից է նաև ԱՊՀ հումանիտար համագործակցություն միջպետական հիմնադրամը։ Փառատոնի շրջանակում ֆիլմերը ներկայացված են լինելու մի քանի անվանակարգերում՝ անիմացիոն ֆիլմեր, հանդիսատեսի համակրանք, խաղարկային ֆիլմեր, իսկ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության աջակցությամբ նախորդ տարի ստեղծված անվանակարգը ֆրանկոֆոն ֆիլմեր, այս տարի մրցույթային է։ Փառատոնին մասնակցելու համար Հայաստան կժամանեն անվանի կինոգործիչներ ԱՊՀ երկրներից, Ուկրաինայից ու Վրաստանից։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Բարեկամս,
քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու։ Մեզներ սուպերհերոսներ են հարկավոր, քեզ նման խելացի ու բարի երեխաներ, որ լրացնենք սուպերհերոսների մեր շարքերը եւ կարողանանք փոխել աշխարհը։ Բայց նախ պետք է համոզվենք, որ դու ուզում ես դառնալ սուպերհերոս։ Ու եթե իրոք ուզում ես, ուրեմն լսիր, թե ինչ է պետք անել։ Սուպերհերոս դառնալու համար կան կարևոր պայմաններ։ Դու պիտի սնվես այնպիսի սնունդով, որը քեզ կդարձնի առողջ ու ուժեղ։ Ավելի շատ շարժվիր, խաղա բակում, բազիր ընկերներիդ հետ գնդակով ու պարանով խաղա։ Մոռանաս ամեն օր խոզանակով մաքրել ատամները եւ օճառով լվանալ ձեռքերդ։ Եթե այս երեք պայմանները պահես, դու կդառնաս մեր սուպերհերոսներից մեկը։ Ումից հիշի, դու կարող ես, եթե իրոք ցանկանաս։ Բոլոր սուպերհերոսներն են երեխա են եղել։ Մեծանանք առողջ։